Հանրային ռադիոյի հարգելի ունկնդիրներ, ողջունում եմ ձեզ եւ շնորհակալությունս եմ հայտնում հաջողության նոտային ինձ հրավիրելու համար։ Ես Լիլիթ Մելիքյան։ Իսկ ես ասում բարի գալուստ ձեզ Հանրային ռադիոյի ուղիղ եթեր, հաջողության նոտայի հերթականն է։ Ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն եւ սիրո ուզում եմ ողջունել իմ այսօրվա զրուցակցին Տերյան մշակութային կենտրոնի ղեկավար, արվեստագիտության տեխնացու, նկարիչ դիզայներ Լիլիթ Մելիքյանին եւս մեկ անգամ ողջունում եմ։ Նորից բարև ձեզ։ Նորից բարև ձեզ։ Մենք շարունակում ենք գրել դիմակներ եթերում, պահպանելով սոցիալական հեռավորությունը եւ բնականաբար այս օրերի թիվ 1 քննարկվող այսպես թեմաներից է նաեւ համավարակային այս իրավիճակը։ Դուք ինչպես եք ադապտացվել այս իրավիճակին եւ անցած 2-3 ամիսները ինչ դրական, հա, եթե այդ տեսանկյունից նայենք, ինչ դրական բան տվեցին ձեզ եւ հերավար աշխատանքի տարբերակից օգտվել եք թե ոչ։ Նախ պատմեմ, որ դրական եղավ միայն այն, որ ես վերջապես ժամանակ ունեցա զբաղվելու երեխայովս եւ հայտնվելու իմ ամառանոցում, որտեղ որ փորձեր արեցի եւ հիմա կարծում եմ, որ մեծն գյուղատնտես եմ դարձել բացի նկարիչ դիզայներից, որովհետև ինքնուրույն կարողացա հող վարել եւ աճացնել որոշակի սերմերից։ Այսինքն եթե չլիներ համավարակը, իրավիճակը դուք այնուամենայնիվ հող չէիք վարել։ Ես երբեք չէի կարող դրան հասնել, որովհետև այդ ժամանակը երբեք չէի ունենա։ Եվ ես դա դրական եմ տեսնում, որովհետև հիմա պտուղներ ունեմ եւ դա ինձ դուր եկավ եւ ես հաջորդ տարիներիս ընթացքում անկախ նրանից որտեղ կապրեմ, ոնց կապրեմ, անպայման հողով կզբաղվեմ։ Գուցե գյուղատնտեսային փոքրիկ ընկերություն հիմնեք, ինչու ոչ։ Այդքան չեմ աճել, բայց իմբիրը ստացվեց աճացնել։ Դրա համար միգուցե մյուս տարի, երբ որ կորոնավիրուս աստված չանի շարունակվի, ես իմ սեփական իմբիրը կօգտագործեմ, ձեզ էլ կբերեմ հյուրասիրել։ Եվ ասեմ, որ այո, հերավար կարողացել եմ աշխատել, որովհետև այս ընթացքում ստացվեց այնպես, որ մի փոքրիկ դրամաշնորհային ծրագրի մասնակցեցինք եւ հաղթեցինք եւ մշակույթի նախարարության կողմից ֆինանսավորվեցինք, որպեսզի կարողանանք ասեղնագործության հնագույն տեսակները վերականգնելու նպատակով Zoom-ով դասընթացներ անցկացնենք եւ նաեւ ստեղծենք հնարավորություն, որ այդ դասընթացները YouTube-ում տեղադրված լինեն եւ մարդիկ կարողանան արդեն առանց մեզ անվճար հիմունքներով մտնել կայք եւ սովորել այդ ամենը։ Արդեն տեղադրված է YouTube-ում այդ դասընթացները։ Սեպտեմբերի 1-ից կլինի, բայց հիմա դասերն են ընթանում։ Ինչպես կարող են որոնել այ ռադիոլսողները գտնել սեպտեմբերից։ Տերյան մշակութային կայք մտնում են YouTube-ի Տերյան մշակութային կենտրոնի այդ playlist-ը եւ այնտեղ կտեսնեն արդեն տեղադրած, ինքը հիմա գործող է եւ կարող են մարդիկ մտնել, տեսնել եւ ոնց ենք մենք վարում այդ դասերը սեպտեմբերի 1-ից։ Իսկ հիմա պարզապես նյութեր ենք դնում մեր Facebook-յան էջին։ Շատ օգտակար նախաձեռնություն է դեպս։ Գիտեք, որովհետև ինքը իրականում մեր ասեղնագործության թիմում եղավ այսպիսի sense ինչ որ տարբեր կարծիքներ, որտեղ մեր վարպետը գտնում էր, որ Zoom-ով ոչինչ անել հնարավոր չի եւ մինչեւ որ շարունակում է բողոքել բոլոր այն ծրագրերին, որոնք որ պետք է հեռավար անցկացվեն։ Բայց ես 17 տարի դասավանդող մարդ գտնում եմ, որ կարելի է ամեն ինչ եւ անգամ նկարչություն, որ նկարիչները գտնում են, որ հնարավոր չի սովորեցնել, հա, հեռավար։ Կարելի ադապտացվել ցանկացած իրավիճակի։ Ես իհարկե կարծում եմ, որ դա որոշակի վատ լուծում էր ամեն ինչին, բայց եթե աշխարհը այս վիճակում է ստիպված պետք է հարմարվել, իհարկե մեր տնային աշխատանքն է շատանում, որտեղ ամեն մեկս արդեն իր երեխային պետք է ավելի ու ավելի ուշադիր լինի, որ գոնե տանը ավելի լավ աշխատեն երեխաները։ Ես բոլոր հյուրերին եմ հարցնում, ով ինչպես է ադապտացվել այս իրավիճակին, փաստորեն դուք եք ադապտացվել եւ նույնիսկ քաղել եք դրական պատողներ։ Ես ընդհանրապես հասկացա, որ ես այն մարդկանց շարքին եմ հիմա այս պահին պատկանում, որ ամեն ինչին հարմարվում են, բայց միշտ եղել եմ ըմբոստ, բայց դարձա այդպես, որովհետեւ այլընտրանքային տարբերակ չկա, պայքարել ուժ չունեմ եւ հնարավորություններս շատ սուղ են։ Այնուամենայնիվ ես առաջարկում այս բանին խոսենք այլ ավելի դրական թեմայից, ուզում եմ հիշենք մանկություն, ինչպես դուք եք նշում ձեր հարցազրույցներում շատ հաճախ, ուրախ մանկություն եք ունեցել, այո, եւ միշտ այսպես ուրախությամբ նշում եք, թե ինչպես են տատիկն ու պապիկը ձեզ այցի գալիս յուրաքանչյուր շաբաթ կիրակի։ Ուզում եմ միասին հիշենք առասարակ ընտանեկան մթնոլորտը, խոսենք մի փոքր մանկությունից եւ ամենավառ հուշը, որ պահպանվել է ձեզ մոտ։ Մանկությունից երևի միշտ ինձ հարցնում են ինչպես եղավ, որ ես ընտրեցի այս ճանապարհը, այդ մանկության դեռ կհասնենք, ահա, կապ ունի ու վառ հուշերի հետ կապ ունի։ Ես փոքր ժամանակ այցելում եմ Հայրիկ Մուրադյանի ակունքի պարապմունքներին, փոքրիկների խումբեր, որտեղ որ ես եւ եղբայրս երգում էինք, այդ վառ հուշերից մեկը նա է, որ հետո այդ շաբաթ կիրակիներին, երբ որ տատիկ, պապիկ ու մեծ ընտանիք էր հավաքվում, որտեղ իմ հոր եղբայրները եւ հորաքույրը
քույրները մենք բոլորս շատ մեծ ընտանիք էինք, հայրական տատիկ-պապիկի հետ էինք ապրում եւ այնպես է ստացվում որ խնջույքները միշտ մեր տանն էին լինում ու մենք միշտ երկողի դերում էինք ու մեզ դնում էին ինչ որ տենց տումբճկայի վրա ինձ ու եղբորս ու մենք երգում էինք տարազները հագած եւ սարսափելի չէինք սիրում Որտեղից է եկել այդ սեր այ հանդեպ ազգագրական ժողովրդական երգը Այդ եկել է պապայիս կողմից, որոնք որ գաղթական ընտանիք են եւ Պարսկաստանից են Հայաստան եկել եւ Ռաֆու տոհմն են շարունակում, այսինքն իմ հայրիկս շարունակում է Ռաֆու տոհմը եւ պապիկս որ սալմաստեցի են, հա, իրանք ընտանիքը շենց տրադիցիոն ընտանիք էր, որտեղ որ երեխաներին կրթում էին ինչպես Մենաստանում կկրթեին, հա, որտեղ մենք ոչ թե բակում էինք խաղում, այլ մենք ասեղնագործություն էինք սովորում, նկարում էինք, ինչ որ գործեր էինք անում տնային, հա, ձեռքի շնորհքի հետ կապված։ Եվ դա եկել է կարծում եմ որ սփյուռքահայ ընտանիքից, հա, այսինքն պարսկահայեր էին, որոնք որ ունեին, հա, տատիկս Նախճիվանցի էր, ջուղայի մասին sense անդադ մեզ պատմեր, հիշում եմ։ Եվ այդ սերը դեպի հայրենիքը երևի տատիկ-պապիկից եկավ, իսկ մայրական կողմս որ Արցախից են, իրենք էլ յուրովի իրենցն էին բերում, հա, որտեղ փոքր երեխաները միշտ չգիտեմ ինչի է այտենց ստացվում, բայց միշտ սիրում են մամայի տատիկ-պապիկին, եւ որ հյուր ես գնում տատիկ-պապիկի մոտ կամ որ անընդհատ քո հետ չեն ապրում, ինչ որ մի ուրիշ հոգեբանություն կա։ Ու այդ տատիկ-պապիկի մոտ մենք գնում էինք հյուր եւ այդպես էլ այնտեղ էլ արցախյան տատիկ-պապիկ էին իրանց տրադիցիաները, ու այդ շատ մեծ նշանակություն ունի, ոնց էր երկու մշակույթների։ Ու գիտեք, որ մեկ-մեկ ինձ ասում են, ինչ եք տարբերություն դնում Գյումրեցի, Երևանցի, չգիտեմ, Գավառեցի եւ այլն, բայց տարբերությունները ահավոր շատ են։ Ես ինքս մեծացել եմ ընտանիքում։ Կոլորիտի մասին է խոսքը։ Այո, բայց դա տարբեր թե մարդիկ անգամ նախաճաշն են այլ կերպ անում, այս սփյուռքահայ տատիկ-պապիկը սուրճ են խմում, չգիտեմ, թե են խմում մեղր են ուտում, արցախցիները մեկ այլ բան են սիրում, այսինքն ուտելիքից սկսած տարբերություն կա, ոչ թե տարբեր չլինեն, ուրիշ բան, որ մենք բոլորս հայ ենք ու մենք մի գաղափարի համար ենք, բայց մենք բոլորս շատ տարբեր ենք իրարից եւ լեզվով, խոսքով, տարբեր բաներով շատ տարբեր։ Տարածաշրջանը բնականաբար ունի իր առանձնահատկությունները, դա նորմալ է կարծում եմ։ Վառ հուշերի մասին շատ կխոսամ, տենց ինչ որ հատուկ մի դեպք չէ մասի, որովհետև ես եղբորս հետ շատ կապված ենք, ընտանիքն էլ շատ տենց ճանապարհորդող եւ այլն, բամ հայրիկս սիրում էր մեզ տաներ տարբեր սարեր, ձորեր եւ այլն, հենց որ ամեն շաբաթ կիրակի կամ ամեն օր կարող եմ հուշ համարեմ ու ուրախ եմ որ Իսկ այ մի բան, որ շատ կարոտում եք մանկությունից։ Ես սովորաբար կարոտում եմ մարդկանց Եվ երևի որ շատ կարոտում եմ հորաքրոջս եմ շատ կարոտում, որի հետ մեծացել եմ, այսինքն ինքը մեր տան, մենք իրանց տանն ենք, մենք միասին ենք ապրում, եւ ամեն ինչ գիտեմ, երևի իրանից եմ ձեռք բերել այդ շնորհները իրենից անցան, դեռ ինքը քիմիկոս էր, պոլիտեխնիկի դասախոս, բայց ինքնուս նկարչուհի էր, ու հիմա որ իր նկարները նայում եմ, որ իր մահից հետո մեր տանն են շատ-շատերը կուզենային այդպես կարողանալ, այսինքն ինքնուս էր, բայց շատ հետաքրքիր ձեռագիր ուներ եւ փոխանցել է ինձ իր շնորհները, իր հետ շատ կապված է։ Այնպես որ կարոտում եմ երևի մարդկանց, մեկ էլ մանկապարտեզի գարոխով սուպը հանկարծ չգիտեմ ինչի sense ասեցիք ու տենց հիշեցի, որ այդ սուպն էր հատուկ կարոտ առաջ։ Եվ խոհանոցի սրահի բուրմունքը, անշուշտ, չէ՞։ Երևի տենց մի բան, ինչ որ ուտելիքի հետ կապված բան զգացի։ Հաջողության նոտան է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ ես շարունակում եմ զրուցել Տերյան մշակութային կենտրոնի ղեկավար արվեստագիտության տեխնացու նկարիչ դիզայներ Լիլիթ Մելիքյանի հետ։ Լիլիթ, հիշեցինք մանկությունը, հիշեցինք ընտանեկան ջերմմթնոլորտը եւ արդեն պարզ էր բնականաբար, որ այդ բոլոր նախասիրությունները, երգի, ասեղնագործելու եւ այլ հետաքրքրությունները այնուամենայնիվ տանելու են ձեզ արվեստի ճանապարհով եւ ումներ ընտրություն առասարակ եւ ինչպես դասավորվեց ձեր ճանապարհը արդեն դպրոցից հետո։ Իրականում ես երկար տարիներ երաժշտության մեջ եմ եղել, այսինքն ես նվագում էի եւ բոլորին թվում էր թե ես կգնամ այդ ուղով, որովհետեւ իմ երաժշտության դասատուն էր մտածում որ պիտի տենց անեմ։ Բայց ես նաև նկարում էի եւ հետո այնպես ստացվեց որ ճարտարապետների միությունում այդ ժամանակ խմբակներ կային նկարչության եւ ես այցելում էի այդ խմբակներից մեկը Ոնց էիք հասցնում այդ ամենը Երեխա էի դպրոցից հետո գնում էի այդ ճարտարապետական խմբակում նկարում էի ու բոլորը աբիտուրիենտներ էին բացի ինձանից ես փոքր էի ու պարզապես նկարելու էի գնում
ու իմ երազանքը իրական ճարտարապետ դառնալն էր, բայց այդտեղ կար մի հատ խնդիր, որ ես ավելի մեծ տարիքում հասկացա, որ ես մաթեմատիկա ահավոր չեմ սիրում, իսկ ինձ թվում էր, որ պոլիտեխնիկ ինստիտուտում էր, չէ, ճարտարապետականը։ Անդադ պետքա մաթեմատիկայի հետ կապ ունենամ ու իհարկե ես լինելով հենց ինժեներական մտածելակերպով ընտանիքից, այսպես բացարձակ չէի ուզում կապ ունենալ պոլիտեխնիկ ինստիտուտի հետ։ Իսկ հիմա կարծում եմ, որ շատ հաջող ինստիտուտ է եւ իզուր է այն մտածելակերպս։ Եվ ես գնացի դեպի նկարչություն, որովհետեւ խուսափեմ մաթեմատիկայից։ Իրական հետո կյանքը քեզ ապացուցում է, որ դու առանց մաթեմատիկայի ոչ մի բան չես կարող անել ու պետք է անպայման դու դրա հետ առնչվես ու ուշ թե շուտ դու դա սովորում ես ու սովորում ես լավ, որովհետև չկա դիզայն առանց նախագծման եւ չկա նախագծում առանց երկրաչափական կանոնի, առանց հաշվարկի եւ այլն։ Եվ ես ուշ թե շուտ դա հասկացա եւ այսինքն դպրոցական տարիքում չի կարելի ոչ մի առարկա չսիրել, որովհետև բոլորը քեզ հետո պետք են գալու։ Պետք է բոլոր առարկաներին լուրջ վերաբերվել ու այդպես։ Եվ նկարչական իմ ընտրություններ, որտեղ իմ ընտանիքում ընդհակառակ ես հիշում եմ, որ երկրորդ, եթե երրորդ կուրսում առաջին անգամ մերկ բնորդ էի նկարել ու իմ մամայի համար այդ ինչ որ sense շոկ էր, երբ որ ես այդ նկարը բերեցի տանը ցույց տալու, որ նայեք մերկ բնորդ ենք նկարել, մայրիկը հայրիկիս ասես նայես ինչեր են իրանք ինստիտուտում նկարում ես, ինչ են սովորում, այսինքն այդ ընտանեկան մթնոլորտներ, որտեղ որ տենց արվեստ միջև ինձ մենակ իմ ինքնուս հորաքույրն է եղել եւ աշուտ ոչ թե արվեստ, այլ կերպ արվեստ։ Եվ այսպես իմ ընտրությունն էր, ու մեր տանը ազատ են վերաբերվում, յուրաքանչյուր քո ընտրությանը չկա, այսինքն հայրիկս շատ ազատամիտ անձնավորություն է եւ ես մեծացել եմ բացարձակ ազատության մեջ, ինքս իմ ընտրությունն եմ ունեցել թե իմ անձնական կյանքում եւ թե մասնագիտությունների ընտրությունը, որովհետեւ ես մի մասնագիտություն չի որ ստացել եմ եւ անգամ Հայաստանից գնալ, հետ գալ եւ այլն այդ բոլոր ընտրությունները եղել են ազատ։ Իհարկե ընտանեկան խորհուրդ եւ քննադատություն միշտ կա, բայց ընտրությունը միշտ եղել է ես էլ եղբայրս էլ ընտրել ենք ինքնուրույն։ Ուսանողական տարիներից ինչ կհիշեք։ Ուսանողական տարիներից հիշելու ոչինչ չունեմ, դե ես միջև հիմա շփվում եմ իմ բոլոր ուսանողական ընկերների եւ դասախոսների հետ, որտեղ ես դասավանդում եմ այնտեղ, որտեղ որ ես ավարտել եմ, դասավանդում էի եւ հիմա նորից վերադառնում եմ եւ իմ կուրսը երևի թե ինչպես դասարանս, այնպես էլ կուրսս հազվագյուտ տենց խմբեր են չէ լինում Գեղարվեստի ակադեմիայի մասին մանկավարժական համալսարանում եմ ես սովորել, մանկավարժականի գծագրը նկարչական ֆակուլտետ էր այն ժամանակ կոչվում եւ մենք մեծանում էինք նկարիչ եւ գծագրող դասատուներ։ Դա այսինքն դպրոցի մանկավարժներ էինք որպես այդպեսին, մեր կրթությունը այդպեսինն էր։ Ուրիշ բան որ վերջի պահին դու ընտրում ես քո համար մասնագիտություն եւ պարզ է որ պետքա գնաս էլի սովորես էլի ինչ որ մի բան անես, որտեղ նկարիչ դիզայներ դառնալու համար եւս մի քանի մասնագիտություններ պետք ստանալ։ Ասեմ որ ուսանողական տարիները ամենավառն են եղել, որովհետև դա 93-ից 98-ներ, որ մենք պատերազմի մեջ էինք գրեթե։ Մոտ 80 տարիները դժվարին ժամանակահատված։ Ես էլ Արցախյան ընտանիքից եմ եւ մեր տանը միշտ կային այդ թեման, այսինքն եթե այն ժամանակ չկար Facebook, չկային սոցցանցեր, չկային լրատվամիջոցներ, որ քեզ պատմեն, մենք այդ ընտանիքն, այո, մենք պատկան ընդհանրապես հեռախոս չկար, եթե հիշում եք, ապա մենք մեր ընտանիքներից ենք, որ անմիջական կապ ունեն եւ sense tenants ունեինք այդ ինֆորմացիան, որ այնտեղ թեժ է եւ այնտեղ պատերազմ է ու բարբերաբար մեր բարեկամներից լուրեր էինք ստանում, վիրավորներ էինք ունենում, ինչ որ խնամում էինք, մեկը մեր տաններ ապրում, մեկը ինչ որ sense բաներ այսինքն ամիջական մասնակցություններ եւ այդ ինչ որ հետաքրքրություններ, որովհետեւ այդ ամեն հաղթանակից մեր ամբողջ կուրսը գիտեր, որ տենց ինչ որ հաղթանակ է։ Դա մեր կուրսը շատ միջև հիմա ընկերություն անող մարդկանցից են, որոնք որ բոլորը ստացան երկրորդ մասնագիտություն։ Ինչի որտեղ մենք որ ավարտեցինք, մենք հասկացանք, որ նկարիչ դիզայներ այս պահին բոլորս երազում ենք, չէ՞, լինենք քանդակագործ, նկարիչ եւ այլն եւ այլն 98 թվականին
մաքսիմում դիզայնը որ կարող էր պետք գալ Հայաստանում, դա միայն որ խանութի վրա պետքա մի հատ մարքետ գրեինք եւ վերջ այդքանով բավարարվեր եւ ես հիշում եմ իմ դիպլոմային աշխատանքը ես արել էի Արզնի կիրճի ձևավորումը, որ մինչեւ հիմա այդ շինությունը կառուցված չի եւ մինչեւ հիմա ես մտածում եմ որ այդ նախագիծը արժեր իրականացնել, ինքը լավ sense մակետով նախագիծ էր եւ այդ նախագծի շնորհիվ ես միանգամից դիզայներների միության անդամ ընդունվեցի, որովհետեւ ինքը տենց լավ նախագիծ էր, այսինքն փայլուն աշխատանք էի արել ու դրանից հետո ես որոշեցի, որ պետքա լինեմ միջավայրի դիզայներ։ Հիմա որ ինձ հարցնում են, բայց դուք հագուստի ոլորտում եք, բայց իրականում ես չեմ կարող ասել, որ ես հագուստի ոլորտում եմ, որովհետև ես ստացել եմ այնպիսի կրթություն եւ հետո շարունակել եմ այն կերպ, որ իմ համար ձևավորումը ընդհանրապես դիզայնը դա յուրաքանչյուր դիզայներ պետքա այնքան շատ ինֆորմացված լինի, որ թե արդյունաբերական դիզայն բաժակ նախագծել թե միջավայրային դիզայն պետքա քո համար նույն խնդիրը լինի, նույն բարդության խնդիրը լինի։ Այսինքն դες համար բաժանում չկա, որ ես կարծում եմ, որ դու ուրիշ բան, որ դու որ կյանքի этаպում որն ես քեզ ընտրում ավելի հոգեհարազատ դրա մեջ ես քեզ ավելի, բայց դու կարող ես ոլորտներում լողալ, եթե դու իրականում ունես այդ ֆանտազիան եւ այդ մտածելակերպը եւ ունակ ես ապագայի համար նախագծեր անել, որտեվ եւ հագուստի դիզայները եւ միջավայրի դիզայները դա մի մարդ է ապագայի համար նախագիծ է ստեղծում։ Լիլիթ, այսօր դասավանդում եք նաեւ նույն բուհում, որտեղև սովորել եք, ավարտել, այ եթե փորձենք հայեմատել ձեր սերունդը ուսանողության այն ժամանակվա եւ այսօրվա սերունդը, ում հետ դուք գործ ունեք, դասավանդում եք։ Ինչ տարբերություններ, ինչ փոփոխություններ կա մտածելակերպի, նույն ֆանտազիա եւ առասարակ ասպարեզից ակնկալիքների առումով։ Նայեք, ես դասավանդել եմ 17 տարի, որից հետո 2 տարի առաջ ես հրաժարվեցի մանկավարժական գործունեությունից, հիմա վերադառնում եմ այս տարի նորից պիտի վերադառնամ, հրաժարվեցի, որովհետեւ հասկացա, որ էլ սովորեցնել չեմ ուզում։ Որովհետև միգուցե հասավ են, գիտեք, ես հիմա ինչ խոսեմ, ինչու, այ պաշարը սպառվեց փոխանցելու, ինչն էր պատճառը, որ ցանկությունը սպառվեց փոխանցելու, որովհետև չէ որ ասելիք կար։ Ասելիք կար, բայց միգուցե դու ժլատանում ես մեծանալու հետ, այսինքն նայեք, Ացի դիեթի հայց ստեղծագործությունը դասական երևի բոլորին ծանոթով հայրենակ կարդացելով ռուսերեն, բայց բոլորս ովքեր այն ամառային պարտադիր գրականությունը կարդում են, բոլորը կարդացած կլինեն, չէ՞։ Ես հիմա ինչ էլ խոսեմ, կստացվի, որ ես հասել եմ այն տարիքին, որ իմ մոտ նույն խնդրեմն է, այսինքն ացի դիեթի, երբ որ բոլոր ծնողները, բոլոր երեխաներին ասում են, այ մեր ժամանակ, այ մեր սերունդը, մեր սերունդի ժամանակ եւ այլն։ Դա միշտ է եղել, բոլոր ժամանակներ։ Հիմա ես էլ հասել եմ այն տարիքի, երբ որ տեսնում եմ, որ իմ սերունդը եւ այս սերունդը տարբերություններ ունեն, բայց տարբերություններ չեմ տեսնում գիտելիքային բազայում, ես տեսնում եմ մարդկային տեսակի փոփոխության մեջ ավելի շատ։ Այն ինչի մասին է խոսքը։ Որովհետեւ մեր սերունդը ավելի քիչ ինֆորմացված էր, տեխնոլոգիաներից հեռու էր այն ժամանակ, ավելի քիչ խելք ունենք, բայց շատ ավելի մեծ սիրտ ունենք, իսկ հիմա սերունդը շատ ավելի խելք ունի, իրոք շատ ավելի ինֆորմացված է, բայց սրտի բացակայություն է, որը իրականում եթե անկեղծ լինենք եւ հիշենք, այնտեղ Մոնտե Կրիստոյում է կարծեմ, գրաֆ Մոնտե Կրիստոյում է, չէ, որ երբ ուզում ես վրեժդ լուծել եւ հանգիստ ապրել, պետքա սիրտդ հեռացնես։ Միգուցե այս սերնդին ավելի հեշտ կլինի ապրել, որտեղ մեզ դժվար է։ Իսկ սառնասրտության մասին է խոսքը։ Այո, մարդկային ջերմության պակասի։ Հա, եւ այն ինչ հիմա երկրագնդում կատարվում է, միգուցե նպաստում է, որ այն երեխաները, որոնք հենց այդպիսինն են, ավելի շատ խելացի, ավելի քիչ սրտային, ավելի քիչ մարդկային, միգուցե իրանց համար այս կյանքը շատ ավելի նորագույն տեխնոլոգիաների դերը այստեղ կա, եթե այդ երեխան մեծ ժամանակ անցկացնում է համակարգչի առաջ, ինչ ձեր ժամանակ չկար կամ մեր ժամանակ, գուցեև դա հենց բերում է դրան, որ ավելի այսպես սիրտը քարանում, եթե կարելի է ճակերտներում ասել։ Գիտեք, ես համակարգիչ շատ եմ սիրում, բայց ես ընդհանրապես ապրել եմ շատ սիրում, ու ես չկա երևի, որ ինչ-որ մի process-ի մասին ասեմ, այսա անել չեմ սիրում։ Գրեթե չկա, այսինքն, եթե դու ինչ-որ սիրում ես ապրել, դու ամեն ինչ էլ կսիրես, ինչը որ այս պահին քո զբաղվածությունն է, դու հանգիստ քեզ տրամադրում ես, որ այս պահին ես սա սիրում եմ։ Ես սա եմ անում եւ սա եմ սիրում, այսինքն սիրում եմ անել ամեն ինչ, ինչ այս պահին ես անում եմ։ Բայց
Սերունդների մեջ տարբերությունը անշուշտ շատ մեծ եմ տեսնում, բայց չեմ կարող ասել, որ ես ճիշտ եմ խոսում, որովհետև ասում եմ, կարող է դա արդեն տարիքային, որտեվ ես էլ առաջվա երիտասարդը չեմ, հա, այսինքն բավականին տարիքում եմ եւ ես ինձ հասուն եմ համարում, դեռ մեծ էլ չեմ համարում, հասուն եմ համարում։ Միգուցե այս այդ տարիքային թեման է, որ պետք է ասենք, այ մեր սերունդը, իսկ ձեր սերունդը չեմ կարող ասել։ Ինձ երիտասարդների հետ դեռ հեշտ է, դեռ շփվում եմ, իմ աշխատակիցները մեծամասամբ երիտասարդներն են եւ այլն, բայց արժեքային համակարգը էլ չեմ հավանում, անկեղծ ասած։ Այսինքն մոտեցումը կյանքին, աշխատանքին ինչ նկատի ունեք այ արժե համակարգ ասելով։ Հենց մոտեցումը կյանքին, որովհետև ես այն մարդկանց եմ պատկանում, որ կարծում եմ, որ բարությունը, սիրտը եւ այլն շատ ավելի կարեւոր է եւ միևնույն է, ինձ միշտ քննադատում են իմ գոլեգաները, որ ես մարդկանց ընդունում եմ աշխատանքի ոչ թե որտեվ իրանք լավ որակ են, որտեվ լավ մարդ են, բայց այսօր իմ կողքը մնացին լավ մարդիկ, իսկ հեռացան բոլոր նրանք, ով լավ մասնագետ էին։ Հեռացան, որտեվ իրանք էլի գործ գտան, հենց եղավ առաջին իսկ բարդությունը, բայց չէ որ քեզ լավ մարդիկ են պետք իրականում կյանքում, որտեվ շատ դժվար է ապրել առանց լավ մարդու։ Իրիք հաճախ ենք լսում այ նկարիչ դիզայներ, այսպես հա, կապակցված այս երկու հասկացությունը, այնուամենայնիվ, եթե փորձենք հանրամատչելի լեզվով ներկայացնել մեր ռադիոլսողներին, ինչ ասել է նկարիչ դիզայներ։ Իրականում երեք մի հատ հետաքրքիր խմբի հետ ինձ խնդրել էին երիտասարդ աղջիկների հետ, որոնք որ Zoom-ով խումբ էին կազմել, որպեսզի ես իրենց բացատրեմ ինչպես դառնալ դիզայներ։ Ես առաջին ինչ հարցրեցի աղջիկներ նկարել գիտեք, ասացին, չգիտեմ, գիտենք, իսկ գծել գիտեք, գծագրել գիտեք, ուրեմն աղջիկների մի քանիսը աղջիկներից հաղորդում էին տեսել, ես գիտեմ ռուսական այդ հաղորդումը, չգիտեմ որ Հայաստանում էլ կա, ուշադիր չեմ տելեկանալների, որ մարդ դիզայներները գնում են մտնում են ինչ որ մեկի տուն, ասում են, այս պատը հիմա ասենց ենք ներկելու են պատը եւ այլն, ու ասենք երեխաները շատ հաճախ որ մասնագիտություն պիտի ընտրեն, խափնվում են ու մտածում են, որ այդ մասնագիտությունն են ընտրում, երբ որ գնում են դիզայներ դառնալու, հա, ուղղակի տենց սիրուն շորեր նկարել ու այդ շորերը հետո տենց ինչ որ միտեղ Ֆրանսիաներում ցույց տալ, որտեղ որ խոսում ես, իրականում մասնագիտություն դպրոցականները այդպես են ընտրում։ Այսինքն տեսնում են մենակ այն մասը, երբ որ ցուցադրելի է, իսկ դրա տակը ինչա կատարվում, ինչ տանջանքի մեջով դու պիտի անցնես, որ դու նկարիչ դիզայներ տիտղոսին արժանանաս, դա չի երևում։ Իրական ես բացատրեցի, որ նկարիչ դիզայները այդ մեծ արտոնություն է, որովհետև կան դիզայներներ, որոնք պարզապես նախագծողներ են, այսինքն մարդիկ, ովքեր գիտեն համակարգչային ծրագրեր եւ պատրաստ են նախագծեր ստեղծել առանց ճաշակի բաղադրության, որովհետեւ մենք ունենք այսօր շատ ֆակուլտետներ Հայաստանում, որտեղ կրթում են եւ սովորեցնում են համակարգչային ծրագրեր եւ մարդիկ կարողանում են պատրաստել պիտակներ, հասկանալ արդյունաբերության մեջ, հաստոցաշինության մեջ ինչպես հաստոց նախագծել եւ դա դիզայն են անում նաեւ։ Այո, եւ դա իսկ երբ դու նկարիչ դիզայներ ես, այսինքն դու ի սկզբանե ունես բացի նախագծման քո կրթությունից դու նաև կարողանում ես նկարել, ենթադրաբար պետք է քո մեջ ձևավորված լինի գեղարվեստական ճաշակ։ Եվ երբ կա նկարիչ դիզայներ համադրությունը, հասկանալի է, որ պետքա լինի նաև ճաշակի արկայություն։ Պարզապես դիզայներները կարող են, եթե նրանք չունեն նկարչական կրթություն, ուղղակի բազա։ Ինչու՞ չէ, նաև կարող ես նկարել, բայց չունել ճաշակ, կարող ես նկարել, ասենք ոչ պիտանի բաներ օրինակ, որոնք հետո դիզայնի։ Ախր պիտանի բան, նկարիչ պետքա լինի պիտանի, դեկորատիվ կիրառական արվեստի տարրը կարող է լինի պիտանի, բայց նկարը ինքը պիտանելության համար չի եւ երբ նկարիչը նկարում ինքը չի մտածում, երբ որտեղ պիտի դա կախվի։ Հիմնականում դա դեկորատիվ կիրառական արվեստը, որը որ ստեղծում է կիրառական։ Մարդը հանձնում է նկարում է, պարզա, որ ինքը նկարում է այն ինչ ինքը ապրում է, զգում է, ինչ իր հետ կատարվում է, միգուցե ինքը խոսելու փոխարեն երգելու փոխարեն, ինքը երգիչը որ երգում է, ինքը ոչ չի մտածում, որ ինքը պետքա դա երգի, որտեվ լինելու են իրան լսողնել։ Ինքը ուզում է երգել։ Նույնը նկարիչն է, նկարիչ ուզում է նկարել, ինքը նկարում ենք չգիտի այդ նկարը ինչ որ մեկին պետք է գալու, թե պետք չի գալու, այսինքն եթե դու շուկայական մտածելակերպով ես արդեն դառնում նկարիչ եւ մտածում ես նուր նկարեմ, որտեվ սփյուռքահայերը կգան կառնեն, մի քիչ էլ հետեւը որ մասից սա լինի անպայման։ Այսինքն այդ ուրիշ մտածելակերպ է, բայց երբ որ դու պարզապես քո մեջ կա եւ դու նկարում ես, դու չես մտածում ինքը ինչա լինելու այդ նկարի հետ սպառվելու է, չի սպառվելու եւ այլն։
Լիլիթ, անցել եք տեսեք մեծ ճանապարհ խոսքը եւ Տերյան մշակութային կենտրոնի մասին է, նաեւ արդյունքունից է սովորելու Ֆրանսիայում, նաեւ դասավանդման մեծ փորձ ունեք, բնականաբար մեկ հաղորդման այսպես եթերաժամը չի բավականացնում, որպեսզի բոլոր անելիքների մասին խոսենք, անցած ճանապարհի բոլոր հաջողության նոտաներին անդրադառնանք, այնուամենայնիվ այդ տարիների ընթացքում որ էտապն է, որ ձեզ համար որպես մասնագետի կայացման եւ աշխատանքային այսպես աստիճանի բարձրացման առումով դուք կարևորում եք միշտ եւ այդ էտապը դες համար կարևոր դեր է ունեցել։ Ես կկարևորեի իմ երևի վերջին տարիներս, կարող եմ ասեմ երևի վերջին 4 տարին շատ բուրըն եւ շատ հետաքրքիր եմ անցկացրել, որովհետեւ ես հանկարծ մարդուց ով ստեղծել էր կենտրոն, որ հասարակական կազմակերպություն էր, իսկ հասարակական կազմակերպությունը ձևավորվելով ստեղծեց իր նաև սոցիալական ձեռնարկատիրական կազմակերպությունը եւ մենք սկսեցինք նաև անել այլ աշխատանքներ, այսինքն վերածել լոկ մեր գաղափարներ են, որ միշտ մտածել ենք տարազներ, ոյ տարազները Հայաստանը ներկայացնի եւ այլն, բայց հետո այդ տարազը դառնում, այսինքն ես վերջին 4 տարվա մեջ հասա նրան, որ կարողացա ստեղծել ձեռնարկատիրական կազմակերպություն եւ վերածել մշակույթը նաեւ մի հնարավորության, որով որ մենք կարողանում ենք նաեւ ժամանակակից պիտանի տար իր ստեղծել, այսինքն մշակույթից քաղեցինք, ոգևորվեցինք մեր ազգայինով մտածելակերպով ստեղծեցինք նորովի իրեր։ Այսինքն նորաձևության լեզվով փորձեցիք վերածնունդ նոր շունչ հաղորդել ազգայինին, ես ճիշտ եմ ընկալում։ Այսինքն մենք մեր ազգային մշակույթը դարձրեցինք մի բան, որը կարելի է շատ զարգացնել եւ դարձնել գրելի, օկտավետ եւ վարակեցինք շատերին։ Բայց մեր առօրյա մուտ գործեց, ինչ կասեք, գեղեց հայուհիների առօրյա մուտ գործեց այդ տարածքը։ Սարսափելի, ուղղակի հիմա մենք ես անցյալ տարի, գիտեք, հիմա մտածում եմ անցյալ տարի էի դժգոհ կյանքիցս, բայց տարի ինչ ասեմ, բիրի լապատո и ռոսիբե մագիլո այդ վիճակն է, բայց անցյալ տարի ես օր ու դադար չեմ ունեցել։ Մենք զբաղված էինք անընդհատ եւ մենք շատ կարեւոր ենք բոլորի համար։ Ինչի են ինձ այսքան մարդ ճանաչ։ Ձեռագիրն են ճանաչում, կարող են հագուստ փողոցում տեսնեն, ասեն, բա այս Տերյանի Լիլիթի շարֆիկն է։ Այսինքն մենք դարձրեցինք հայկական զարդարվեստը, հայկական տարազը, հայկական զարդը պարզապես, արծաթը, դարձրեցինք ժամանակակից այնպիսի մտածելակերպ ստեղծեցինք, ես ինչի եմ կարևորում հասարակական կազմակերպության գործունեությունը, որպես մի բան, որ իմ բրենդը արդեն արտադրում է, հասարակականը ստեղծեց դրա պահանջարկը, որովհետև հասարակական կազմակերպությունը երկար տարիներ ճիշտ մատուցեց ազգայինը։ Ինչ արեցինք, մենք սիրեցրեցինք մեր ազգային հագուստը, մեր ազգային կոլորիտը, կհիշեք մինչև այս վատ տարի, որտեվ հիմա ոչ մի բանը սիրելի չի, հիմա ես ոչ մի բան չեմ մտածում, ես ոչինչ չեմ անում ու ես չեմ պատկերացնում ինչ եմ անելու, բայց մինչև այս տարի յուրաքանչյուր անկյունում, որտեղ դու գնում ես, սարսափելի հարգի էր տեսնել Մեգերան կարպետի գորգ եւ Տերյան մշակութային կենտրոնի տարած։ Այո, ես ներկայ եմ եղել, արդյունացել եմ տեսնելու ցուցադրությունները նաեւ Տերյան մշակութային կենտրոնի։ Այսօր բնականաբար դժվարին ժամանակներ են բոլորիս համար, բայց այնուամենայնիվ, եթե թողնենք մի կողմ այս ժամանակավոր, ես համոզված եմ ժամանակավոր այս համավարական իրավիճակը, ուր է տանում ձեր ճանապարհ առհասարակ, ճանապարհ, որը լի է արվեստի, նկարչության, դիզայնի, ազգայինի, նորաձևության շնչերով։ Գիտեք, իրականում չեմ կարող տարանջատել այս իրավիճակը, որովհետև ինքը իրավիճակը իմ մտածելակերպը փոխեց։ Եթե ես միջև այս պանդեմիան ու սենց մեր դաժան անգործ մնալը, միջև հիմա ես հստակ գիտեի, ես ուր եմ տանում ինձ ու իմ թիմը, ապա պետք է առաջին հերթին ասեմ, որ ես թիմ եմ կորցնում, որովհետև օր-օրի մարդիկ փնտրում են աշխատանք եւ մնալ տան ու սպասել, երբ մեր ՀԿ-ն ինչ որ նորանոր ծրագրեր կմշակի կամ երբ մենք կկարողանանք ինչ որ մեկին պետք գանք, որովհետև իրականում մենք պրոդուկտ ենք, որը անհրաժեշտ է մարդկանց, երբ որ իրանք լավ են ապրում։ Իսկ երբ որ տոտալ աղքատություններ մարդիկ ուտելիքի մասին են միայն մտածում, մենք անհրաժեշտ պրոդուկտ չենք։ Անկեղծ ասած, չէ, մենք կյանքը լրացնող, սիրունացնող պրոդուկտ ենք, թե մեր մտածելակերպը եւ այլն։ Եվ կարծում եմ, որ
Իմ ծրագրերս են փոխվում, այսինքն իմ հետ է փոփոխություն կատարվում, իսկ ես եմ հիմնական կենտրոնի արմատը եւ ես եմ որոշում կենտրոնի ծրագրերը, այսինքն ինձանից է կախված իմ տրամադրությունից, թե ես ինչ կնախաձեռնեմ, մենք ոնց կաշխատենք, որ Իվերջո ստեղծագործողի համար շատ կարևոր է այդ տրամադրությունը։ Այո, եւ իմ տրամադրությունն է փոխվում։ Ես անշուշտ չեմ պատրաստվում փակվել եւ չեմ պատրաստվում ինչ որ լճանալ եւ չեմ պատրաստվում ընկճվել, որովհետեւ իմ բնույթը մարդկային այդպիսինը չի, բայց ես փոխում եմ իմ պրոֆիլը, այսինքն մնալով ազգային մշակույթի մեջ, ես այնուամենայնիվ հիմա փնտրում եմ իսկ ինչ ստեղծել, որը որ պետք կլինի, որովհետև այս իրականությունից հետո միանշանակ շատ երկար ժամանակ շատ այլ մտածելակերպ է լինելու եւ ես սկսում եմ հարմարվել նրան, որ մենք պետքա ավելի շատ ուղեղի պրոդուկտ ստեղծենք, այսպես ասեմ, քան շոշափելի, որովհետև ես պատկերացնում եմ, որ մենք որոշ ժամանակ դեռ պետք է ապրենք սոցիալական ցանցերում եւ պետք է լինենք հեռավար եւ կյանքը լինելու ընդհանրապես առանց հոտ ու առանց համ, որովհետեւ մենք լինելու ենք հեռավար, մենք լինելու ենք ձայնի եւ աչքի հույսին։ Մենք մի քանի կոմպոնենտ այլևս չենք զգալու, նենց ոնց կարելի էր ես առաջ հոտ էի քաշում տարազից, որ հասկանա այդ տարազի հնությունը։ Իսկ այսօր YouTube-ից ստիպված կլինենք ֆաստորեն հոտ քաշել օնլայն տարբերակով։ Իսկ ես հիմա մտածում եմ, իսկ ես ինչպես հետաքրքրություն, ինչ նոր բան մոգոնեմ, կոպիտ ասած, որպեսզի կարողանամ պահեմ հետաքրքրություն դեպի ազգային մշակույթը եւ այն որ sense մտնեն ու գտնեն ու այդ նայեն միջև կանցնի այս աննորմալ իրականություն։ Մենք վերադարձանք մեր հաղորդման սկզբին, երբ ամենասկզբում դուք ասացիք, որ սեպտեմբերից սպասեն տերամշակութային կենտրոնի YouTube-յան ալիքում նորությունների եւ այդ ընթացքում եւս պարբերաբար թարմացում է նաեւ հիմա կարող են մտնել եւ տեսնել թե ինչ գործունեություն եք ծավալում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այսօրվա հետաքրքիր զրույցի մասին, իհարկե արվեստագիտության տեխնացու Լիլիթ Մելիքյանի հետ երկար կարելի է զրուցել, որպես խորը մարդ, այնուամենայնիվ սա թող մնա արդեն հաջորդ հաղորդման թեմա, հուսով եմ դեռ կհանդիպենք եւ առիթներ կունենանք մեր եթերից խոսելու ձեր մշակութային կենտրոնին ձեռքբերումների մասին։ Շնորհակալություն։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։